Արցախի ներդրումային հիմնադրամը ստեղծվել է 2007 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության որոշմամբ։ Հիմնադրամն իրականացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ձեռնարկատիրության զարգացման ուղղված պետական աջակցության տարբեր ծրագրեր, ինչպես նաև ապահովում է հիփոթեքային վարկավորմամբ բնակարաններ ձեռք բերելու պետական ֆինանսական աջակցության ապահովման գործընթացը։ Հիմնադրամի կառավարման բարձրագույն մարմինը հոգաբարձուների խորհուրդն է։ Խորհուրդը գլխավորում է խորհրդի նախագահը, որնի Աշտոնը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչապետն է։ Հիմնադրամի ընթացիկ գործունեությունը ղեկավարում է գլխավոր տնօրենը, Արցախի ներդրումային հիմնադրամը։